Աշխարում 29 միլիոն կին սեռական ստրկության զոհ է դարձել։ Կա 3 ստրկության տեսակներ՝ հարկադրված ամուսնություն, գնված հարսնացուներ և հարկադրված մարմնավաճառություն։ 29 միլիոնի 90%-ը անչափահաս աղջիկներ են։ Այս լուրերով և ցուցանիշներով այլևս ոչ ոքի չես զարմացնի։ Բայց երբ որ իմանում ես, ովքեր են կանգնած այս վայրենությունների հետևում, սարսափում ես ու զարմանքից քարանում։ Ողջույն, ես Անահիտն եմ, իմ ալիքում հիմնականում խոսում ենք հայտնի մարդկանց անձնական կյանքի կամ ստեղծագործական ուղու մասին, բայց այս ոլորակը մի փոքր տարբերվում է։ Քանի որ թեման շատ լայն է, ես փորձել եմ խտացնել, եթե դուք զգաք, որ ինչ-որ մի փաստի մասին չեմ խոսում կամ կիսատ եմ պատմում, մեկնաբանություններում կարող եք լրացնել բաց թողումը։ Իսկ մենք սկսեցինք։ Այս հոլովակում ձեզ կպատմեմ Ջեֆրի Էպշտեյնի և նրա ընկերների մասին, ովքեր տասնամյակներ շարունակ զբաղվել են անչափահասների վաճառքով և բռնավարությամբ։ ԱՄՆ-ի նախագահ Բիլ Քլինտոնը, Microsoft-ի հիմնադիր Բիլ Գեյթսը, միլիարդատեր Դոնալդ Թրամփը, Բրիտանիայի և Արաբիայի արքայազները, ինչպես նաև շատ գործարարներ, գիտնականներ եղել են Էպշտեյնի ընկերները և հանցագիցները։ Բայց մինչ անցնելը բուն թեմային, եկեք հասկանանք ով Էպշտեյնը և ինչ կապ ունի Վիկտորիա Սեկրետի հետ։ Ջեֆրի Էպշտեյնը ամերիկացի ֆինանսիստ էր, նրա համալսարանի ղեկավարները Ջեֆրին անվանում են մարդու, ով մաթեմատիկա և հաշվարկների մեջ իրեն հոյակապ է զգում։ Համալսարան ավարտելուց հետո նա ոչ մի բարդության չի հանդիպել աշխատանքի ընդունվելու համար, ընդունվում է մեծ կորպորացիայում աշխատելու, բայց գալով, որ վտանգը հարկայինի տեսքով մոտենում է, նա արագ դուրս է գալիս աշխատանքից և արագ գտնում նոր աշխատանք։ Օրենքին և թվաբանությանը ծանոթ լինելով նա օգնում էր շատ մարդկանց, որպիսի ազատվեին հարկերից կամ ցույց չտային իրենց եկամուտը համապատասխան մարմիններում։ Նա այդ ֆինանսական խորհրդատվություններում այնքան մեծ փորձ ուներ, որ նրանց առաջություններին էին դիմում մեծ կորպորացիաների տնօրենները։ Հսկայական կարողություն ունենալուց հետո Ջեֆրի Էպշտեյնը ձեռք է բերում մի քանի անշարժ գույք ամբողջ աշխարհում։ 2005 թվականին Էպշտեյնը տարեկան եկամուտը կազմում էր $2 միլիարդ։ Նրան են պատկանում 21,000 քառակուսի մետր տրամագծով առանձնատուն Մանհեթնում, Նյու Յորքում, որ արժեր $77 միլիոն, Տում Պալմ Բիչում 12,4 միլիոն դոլարով, 7,500 ակր տարածք ունեցող Զորո Ռանչոն Նյու Մեքսիկոյում 12 միլիոն դոլար, Սեն Ջեյմս մասնավոր կղզին $8 միլիոն, բնակարան Փարիզում $4 միլիոն։ 1970-ականներին Ջեֆրին ծանոթանում և դառնում է Վիկտորիա Սիկրետի գործադիր տնօրենի Լես Վեքսների ֆինանսական խորհրդատուն։ 91 թվականին Վեքսները ստորագրում է փաստաթուղթ, ըստ որի Ջեֆրի Էպշտեյնը կարող էր իր անունից գնումներ կատարել։ Սա մեր պատկերացրել սուպերմարկետի ցնդամթերքի գնում չի, այլ անշարժ և շարժական գույքի ձեռքբերում։ Ջեֆրին կարող էր ստորագրել Վեքսների հարկային թղթերը, մի խոսքով հարազատներ էին առանց արյունակցական կապի։ Ջեֆրի Էպշտեյնը իր առանձնատներում և կղզիներում շատ հաճախ խրխնջիկներ կազմակերպում, իսկ հյուրերը ամենահայտնի և հարուստ մարդիկ էին՝ ֆինանսիստներ, գործարարներ, քաղաքական գործիչներ, ռեժիսորներ, դերասաններ, ինչպես նաև համալսարանի ռեկտորներ, դասախոսներ և գիտնականներ և թագավորական ընտանիքի անդամներ։ Ջեֆրին ուներ զուգընկերուհի Գիսլեն Մաքսվել անունով, նրանք շատ երկար տարիներ աշխատում, ճանապարհորդում և ապրում էին միասին։ Երբ Էպշտեյնը հարցազրույց է տալիս լրագրողներից մեկին, իր սեփական ինքնաթիռի մեջ լրագրողը նկատում է, որ էքստրավագանտ միլիարդատերին շրջապատում են բացարձակապես երիտասարդ մի քանի աղջիկներ։ Լրագրողի զարմանքին Էպշտեյնը պատասխանում է այսպես. «Ինչ անես, ես սիրում եմ երիտասարդ աղջիկներին»։ Առաջին խնդիրը օրենքի հետ Ջեֆրի Էպշտեյնի մոտ առաջանում է 2005 թվականին, երբ 14-ամյա մի աղջնակի մայրը ոստիկանատանը ցուցմունք է դրում Ջեֆրի Էպշտեյնի դեմ, մեղադրելով նրան իր աղջկան բռնաբարելու մեջ։ Ցուցմունքի մեջ նշված է եղել, որ մեկ այլ աղջիկ հրավիրել է իր աղջկան Ջեֆրի առանձնատուն, որպեսզի նա $300 դեմաց մերսի Էպշտեյնին։ Իսկ մերսումից հետո Էպշտեյն նրան հրամայել է հանվել։ 13-ամյա տևած հետախոսության արդյունքում Ջեֆրին հաջողվում է ջրից 4 դուրս գալ։ 2007 թվականին Վեքսներ աշխատանքից ազատում է Էպշտեյնին, զգալով երևի, որ շուտով շատ կեղտոտ գործեր են ջրի երես դուրս գալու։ Այն բանից հետո և 2019 թվականի Նյու Յորքի դատախազները Ջեֆրի Էպշտեյնին մեղավոր ճանաչեցին, մարմնավճարության ցանց ղեկավարելու մեջ միլիարդատերին մահացած հայտնաբերեցին բանտում, կալանքի տակ գտնվելու ժամանակ։ 2015 թվականին Վիրջինիա Ջուֆրեն դատի է տալիս Էպշտեյնին և նրա զուգընկերուհի Մաքսվելին։ Գործիքնման արդյունքում Վիրջինիան պատմել էր հեռուստատեսության BBC-ին տված հարցազրույցի ժամանակ, որ 14 տարեկանում առևտրի կենտրոնում
Նրան է մոտնում Գիսլեն Մաքսվելը եւ առաջարկում է սովորեցնել Մերսում անել։ Նա կոգնի աղջիկան աշխատանք գտնելու հարցում եւ Վիրջինիան համաձայնվում է։ Գիտեք ինչու է համաձայնվում, որովհետև Գիսլեն Մաքսվելը գիտեր ում դիմել եւ ում հրավիրել իրենց մոտ։ Նա սովորական մարդկանց չէր հրավիրում, նա հրավիրում էր այնպիսի աղջիկներին, ովքեր որ իսկապես ունեին գումարի կարիք իրենց ապահովելու համար։ Հարբեցողների աղջիկներին կամ այնպիսի աղջիկներին, ովքեր արդեն իսկ ենթարկվել էին սարական բռնության փոքր տարիքում, ովքեր գիտեին թե դա ինչ է եւ ում համար դա նորմալ էր։ Իսկ Վիրջինիայի 4 տարեկան հասակում բռնաբարել էր ընտանիքի ընկերներից մեկը։ 14 տարեկանում Գիսլենին հանդիպելուց 6 ամիս առաջ նրան բռնաբարել էին երկու հարբեցող թափառաշրջիկներ։ Վիրջինիան բացի բռնությունից փաստորեն ուրիշ ոչինչ չէր տեսել, եւ նրա համար այդ երևույթը արդեն իսկ նորմալ է։ Դրա համար նա չզարմացավ, երբ Էպշտեյնի ինքնաթիռի մեջ մերսումից հետո Ջեֆրին նրան հրամայեց մեր կանալ։ Ըստ Վիրջինիայի, այդ օրը նրան բռնաբարել էր և Ջեֆրին, և Գիսլեն Մաքսվելը։ Հարցազրույցին ժամանակ նա ասում է, որ $300 դիմաց սեռական ծառայություններ է մատուցել բազմաթիվ պաշտոնյա մարդկանց, քաղաքական գործիչներ և արքայազն Անդրյուին։ Մենք պարում ենք ակումբում։ Հետո Ջեֆրին ինձ ասաց, որ պետք է երջանկացնել նրան։ Դա այնքան տհաճ էր, նա այնպես էր քրտնել, կարծես դույլով ջուր է լցնեին վրաս։ Սա ինչ խոսք, սենսացիա էր հատկապես բրիտանացիների համար։ Արքայազն Անդրյուին Թագուհի Եղիսաբեթի 3-րդ զավակն էր։ Գահի թեկնած չէր, բայց ուներ գործնական առևտրային կապեր արտասահմանյան ընկերությունների հետ։ Նրա բանակցությունների շնորհիվ մաչելի գներով մթերք և տնտեսական ապրանքներ էին ներմուծում Բրիտանիա և արտահանվում։ Տեղից միապետության կողմնակիցները Բրիտանիայում քիչ էին, ավելի շատ բրիտանացիները ձգտում էին դառնալ նախագահական երկիր, իսկ այս սկանդալից հետո իրավիճակը սրվում էր։ Բոլոր թերթերի շապիկներին հայտնվում է այս լուրը։ Առանց Թագուհու իմացության Անդրյուին պատասխան հարցազրույց է տալիս BBC-ին։ Նման տապալված հարցազրույց դեռ չի եղել աշխարհում։ Փոխանակ փորձերին արդարացնել, նա ավելի է իրեն խրում ճահիճը։ Հետնել ասում է, որ երբեք չի տեսել Վիրջինիայի և ունի ֆիզիոլոգիական առանձնահատկություն։ Նա չի քրտնում։ Այս հարցազրույցից հետո դրյակը հայտարարություն է տալիս, որ արքայազն Անդրյուին հրաժարվում է ձերընդ արժանապատվություն կոչումից, հրաժարվում է իր ռազմական կոչումներից և տիտոսներից և իր թագավորական պարտականությունները կատարելուց։ Պարզ է, որ նա իր կամքով չի հրաժարվել, այլ մաման ու ավագ եղբայրն է ստիպել։ Մի քանի օր անց դսան ամսագիրը հրապարակում է մի լուսանկար, որտեղ արքայազն Անդրյուի ձեռքը Վիրջինիայի ուսին է, նրանք լայն շփտում են, իսկ նրանց հետևում կանգնած է Գիսլեյն Մաքսվելը։ Այս նկարում Վիրջինիան 17 տարեկան է։ Չկա ոչ մի կասկած, որ նրանք իրար ճանաչել էին, բայց այդ նկարից բացի ուրիշ ոչ մի ապացույց չկար Անդրյուի կամ Էպշտեյնի դեմ։ 2018 թվականին Էպշտեյնը մի քանի միլիոն գրավի դիմաց դուրս է գալիս բանտից, և լրագրողները ֆիքսում են Նյու-Յորքի այգիներից մեկում զբոսնող արքայազն Անդրյուին և Ջեֆրի Էպշտեյնին։ Վիրջինիայի պատմելով նա մոտ 300 երիտասարդ աղջիկի հրավիրել Էպշտեյնի կղզի, որտեղ նրանց բռնաբարել են, տվել $300 և ճանապարհել։ Կղզու հյուրերը իսրայելական Մասադ խմբավորման անդամներ էին, ում աղջիկները խմացնում էին և խոսացնում։ Իսկ այդ ամենը գաղտնի տեսանկարահանվում էր, և այդպես աղջիկները խոսեցնում են նաև Բիլ Գեյթսին, ԱՄՆ նախագահ Բիլ Քլինտոնին և այլ ճանաչված մարդկանց, իսկ գաղտնիքները Էպշտեյնը պահում էր շանտաժի համար։ Հայտնի է դարձել, որ Ջեֆրի Էպշտեյնը սեռական կապի մեջ է եղել Վիկտորիա Սիկրետի մոդելների հետ, և աղջիկները սեռական ծառայություններ են մատուցել Էպշտեյնի հյուրերին։ Իսկ Էպշտեյնի կղզու հետախոզությունից հետո գտնում են անչափահաս երեխաների մերկ լուսանկարներ, վիդեոներ, գաղտնի փաստաթղթեր, որոնց հրապարակումը կարող էր կործանել շատ պաշտոնյաների կյանքերը։ 2020-21-22 թվականներին հրապարակվում են 2000 էջանոց փաստաթղթեր, որտեղ կան այնպիսի մարդկանց անուններ, ովքեր երբևէ կապ են ունեցել Ջեֆրի Էպշտեյնի հետ։ Ցանկում կա Լեոնարդո Դիկաբրիոն, Մայքլ Ջեքսոնը, Քեմերոն Դիասը, Նաոմի Քեմբելը, Ստիվեն Հոկինգը։ Սա չի նշանակում, որ նրանք օգտվել են անչափահասների սեռական ծառայություններից։ Էպշտեյնը հայտնի էր երեկույթների կազմակերպմամբ։ Նա միլիոններ էր տրամադրում համալսարաններին որպես օգնություն, շատ մագնատների ֆինանսական խորհրդատուներ, և քիչ հավանականություն, որ վերը նշված անձինք կապ են ունեցել մարդկանց վաճառքի հետ։ Հստակ է, որ նախկինում մեղադրված սեռական ոտնձգության մեջ ԱՄՆ նախագահը եղել է Սենտ Ջեյմս կղզում,
մի քանի անգամ մասնակցել խմբական եւ անհատական սեռական կապերին։ Խոսքը Bill Clinton-ի մասին է։ Jeffrey Epstein-ի իբր թե ինքնասպանությունը ոչ ոք չի հավատում։ Կան շատ ապացույցներ, որ ինքնասպանությունը բեմադրված է եղել։ Իսկ նրա մահը կլուծրի շատերի խնդիրները։ 2020 թվականի հունիսի 29-ին Ghislaine Maxwell-ը դատապարտվել է 20 տարվա ազատազրկման սեռական տրաֆիկինգի համար։ 2022 թվականի փետրվարին Arkaisen Andrew-ն վճարում է Virginia Giuffre-ին $12 միլիոն եւ փորձը փակվում է։ Երբ կինը հասարակության առաջ մեղադրում է մեկին սեռական ոտնձգության մեջ, բայց նրանից վերցնում է կաշառք եւ մոռանում իր խոսքերի մասին, այն որ պետք է հավատային նրան, որ նա էր ճիշտ ասում, նա պահանջում էր արդարություն, պահանջում էր ուշադրություն դեպի սեռական տրաֆիկինգը, արդյոք նա մտածում էր սեռական գերության մեջ գտնվող աղջիկների կամ կանանց մասին, արդյոք նա ստիպված է սեռական կապ ունեցել Jeffrey Epstein-ի եւ նրա ընկերների հետ, թե նա ուզում էր հնարավորինս շատ գումար աշխատել։ 12 միլիոն դոլարը քիչ չէ, այլ չափից դուրս շատ է։ Ուսանք, որ գործի քննման արդյունքում բոլոր մեղավորները, բոլոր տականքները կստանան իրենց արած դիմաց հասանելի պատիժը, եւ որ գերության մեջ գտնվող յուրաքանչյուր անձ կազատվի այդ դժոխքից։ Շնորհակալ եմ հոլովակը մինչև վերջ դիտելու համար։ Լավ մնացեք։ Կհանդիպենք։